Ուզում եմ ձեզ ցույց տամ ոնց է անցնում իմ օրերից մեկը։ Դուրս ենք գալիս դեպի downtown։ Ժամը 8-ն է, արդեն գնացի առաջի մեքենան բերեցի, հեսի ջիպն է, հետ ա եկել, մի հատ խազ եմ գտել ստեղ, քերած ա, էսի փոշի չի, չի մաքրվում։ Իսկ այս ջիպի trip-ը բերել է 347 դոլար, օրվա վերջ կգումարենք, տենանք ինչքան գումար ստացվեց։ Գնում ենք հիմա downtown այս ավտոյով։ Ես հեռանում եմ սիրելով, կհանդիպենք գուցե։ Ջիպի վրա խազ եմ գտել, էդի սենց մի հատ խմենք, պլյուս 1000 երևի էլի։ BMW-ն հետ ա եկել, բայց էլի խազերով ա հետ եկել։ BMW 3-ի կռիլոն քերած ա, էդի մի հատ էլ ծլենք 1000 դոլար, բերել ա 70 դոլար փող ու մի հատ claim։ Հիմա էլ եկել ենք Toyota-ի դիլերը, այս մեքենան ա Toyota Camry LE, 1000 դոլար down-ով, ամսեկանը 350 դոլար, 6 ամսվա history ա ու կարացել ենք այս գինը վեկալենք, շատ լավ գին ա, ում պետք ա, գրեք, զանգեք, կօգնենք ու մի հատ էլ սենց ծլենք broker fee։ Այսօրվա ընթացքում ստե վերևը կգրեմ ինչքան գումար պլյուս եղավ, մնացել ա այս մի մեքենան, որ պետք է սա մի հատ պատրաստենք։ Հա, մոռացա մի հատ էլ բան, ինտերնետում ոչ մեկի մի հավատացեք։